Բարի արև, սիրելի հայեր, այսօր ես ինչպես որ խոստացա, ձեզ կներկասեմ մի շատ հետաքրքիր թեմա, ասեմ, որ բացի նրանից, որ էներգիան կուտակված է, խոյկը, շերկ, այծեղ ջուր և խեցգետին այդ չորս նշաններում և այդ մարդկանց կյանքում կլինեն մի շարք փոփոխություններ, և գիտեք, ինչ որ առնով և լավ, և ոչ այնքան լավ, իհարկե լավը շատ հարաբերական է, հնարավոր է ինչ-որ ասենք բաժանություն է լինում զույգերի մեջ, իրենք իրար հետ երջանիկ չէին, չէին կարողանում բաժանվել, անընդհատ այդ գործը ձգձգվում էր և ի վերջո իրանք բաժանվում են, իրանք երջանիկ են զգում, ամեն մեկը գտնում է իր մյուս կեսին և այլն, այդպես իրենք երջանիկ են զգում, դրա համար ասել լավ կամ վատ բոլոր դեպքերում ինչ-որ առումով դժվար է, դուք կընկալեք դա ինչպես որ ուզում եք, բոլոր դեպքերում դա կա, գիտեք, դա հիմա չի սկսվում, ասինքն պարտադիր չի, որ երբ նշանը փոխում են, հենց այդ ժամանակ լինի, այսքան հուլիսից սկսվի, դա բոլորին պարտադիր չի, հնարավոր է 1-2-3 ամիս ընթոփ ինքը աշխատում է և իմ մոտ էլ այդպես մոտ 2 տարի, հաշվում եք մոտ 9-10 տարի ինչ փոփոխություններ են եղել ձեր կյանքում, ես օրինակ որ նայում եմ, այո, հենց իմ կյանքում եղել են այդ հարաբերությամբ, եթե հաշվարկում եմ 9 տարի հետ, եղել են անշուշտ և լավ իրադարձություններ են եղել իմ կյանքում և ոչ լավ իրադարձություններ, իհարկե արդեն դա յուրաքանչյուրիս անձնական կարգով է պայմանավորված, թե որ թեմային դա կարող է վերաբերել, այսպիսի բան, այնպես որ ինքը շատ ճիշտ է աշխատում, շատ այդպես և շատ կարևոր է ուշադրություն դարձնել իր, թե ինչ խորհուրդ ունի իր մեջ և հետևել այդ խորհրդին, դա բավականին կարևոր է, որովհետև երբ ես հետ եմ գնում, այն ժամանակ դեռևս, երբ ես պրոֆեսիոնալ մակարդակով չէի զբաղվում աստրոլոգիայով, կատարվեցին գործողություններ, այսինքն եթե ես այն ժամանակ իմանայի, ընթացքը լրիվ ուրիշ կլիներ, իրավիճակը լրիվ այլ կլիներ, բայց քանի որ ես չգիտեի, բնականաբար այդ հոսանքով դու գնում ես առաջ, մինչդեռ կարող էր շատ բաներ փոփոխվել կամ հասցնել դա մինիմալի կամ տարիներ չկորցնեիր, այդ է աստրոլոգիան, երբ դու նախորդ իմանում ես ինչ պիտի անես, որ դու տարիներ չես կորցնում, ճիշտ է, դու քո սխալների հիման վրա սովորում ես, դա շատ լավ է, հիասքանչ չա, բայց այդ ձևով դու կորցնում ես տարիներ, իսկ աստրոլոգիան ինքը օգնում է, որպեսզի դու այսպես այնպես մեծանալուց, որքան էլ դու կյանք ես ապրում, մեծանում ես, դու սխալներ ես գործում, արդեն փոքր տարիքից դու սովորում ես քո սխալների վրա, հասկանում ես, որ դու սխալներ ես գործել, սովորում ես և այլն, այնպես որ պետք չի, որ արդեն 50 տարիքում դու նորից սխալվես, արդեն կյանքը այնքան կարճ է, որ այդ տարիքում հատկապես երբ կարևոր որոշումներ պիտի կայացնես, դա նշանակում է, որ ցանկալի է, որ դու իմանաս ինչ անես, ոնց անես, երբ անես, դու կարողանաս, եթե հայտնվել ես ինչ-որ այդպես մշուշում, դու կարողանաս դուրս գաս այդ իրավիճակից, հիմա այդ նշանների համար, որտեղ հիմնականում ինձ հիմա հենց այդ նշանների ներկայացուցիչներն են դիմում, իրենց մոտ է արդեն զգացնել է տալիս իրենք, գիտեք, հոգեպես իրենք զգում են այդ անհանգստությունը և ուզում են որոշակի փոփոխություն մտցնել իրենց կյանք, իհարկե կարիճների, ցուլերի, ջրհոսների առուցների թեման ինքը միջև տարվա վերջ կմոտենա իր տրամաբանական ավարտին, այսինքն այն բոլոր իրադարձությունները, գործողությունները, որ ձեր կյանքում սկսվել են նախորդ տարի կամ մի քիչ էլ նույնիսկ ավելի առաջ, ինքը կհասնի տրամաբանական ավարտին, գիտեք ինչ մեղքեր եք գործել, ուրեմն հատուցումը կլինի, դա ցավոտ կարող է լինել, իհարկե բացառում ենք մահվան տարբերակը, որտեղ մահը արդեն, բայց եթե ուրեմն մեղքերը շատ են, ուրեմն կստանաք շատ, հատուցումը կլինի շատ, եթե քիչ է, ուրեմն կլինի քիչ, այդ գալիս այդ ժամանակահատվածը, երբ դու քո արածի համար պատասխան ես տալիս,
Եվ այսպես, ինչ խորհուրդ ունի այս տարվանը հիմա, գիտեք ինչ է մեզ խորհուրդը մեր երկրի համար, ասեմ, կամ գլոբալի մասով ասեմ, որ հասարակության մեջ վերափոխումներ կլինեն, իշխանության փոփոխության մասին ես արդեն ասել եմ, սահմանների ու փոփոխությունը, ամեն ինչ կարծես սկսվում է սկզբից, ինչ որ մի նոր սկիզբ կդնեն այս երկու տարվա մեջ, 23-24 թվականին, ինչ որ սկիզբ կազդար ամեն մեկը իր սահմանները, կարծես թե նոր պետության սկիզբ դա կարող է լինել, հնարավոր է նաև ինչ-որ միություններ քանդվեն, կասմվին մեկ այլ նոր միություն, սա անպայման ուրեմն մեզ սպասվում է, միգուցե ինչ-որ խարխլվեն եվրամիության, այսպես ասած, արմատները կամ ինչև այդ այդպիսի իրավիճակ կարող է լինել, իսկ սահմանների փոխման մասին ես դեռևս 2020 թվականին եմ ասել, որ այդպես մինչև 50 թվականը դեռևս սպասվում են սահմանների փոփոխությունը, սահմանների փոփոխությունը պատերազմները վալինում, այսպես կուտեղի վրա չեն մատուցում, ոնց որ ասենք հպարտնաս կուտեղի վրա մատուցում, ասում որն եք ուզում վերցրեք, ինչ պատերազմ, այսպես, եթե ասում ենք սահմանների փոփոխություններ, նշանակում է պատերազմներ, եթե պատերազմներ ա, ուրեմն պատկերացրեք մարդկանց վիճակը ինչ ծանր ա, խոսքով ստեղծում են մարդկանց գլխին, ես ամեն ինչը լցնում են մարդկանց գլխին, ինչևէ այստեղ ակտիվություն, ագրեսիան կարող է մեծանալ, որովհետև մարդիկ հասկանան, որ բանակցությունների կամ խորհրդակցությունների այլևս դրա ժամանակը չէ եւ հարկավոր է կոնկրետ գործողությունների անցնել, եւ ընդհանրապես նաեւ մարդկանց մեջ ասենք հարաբերությունները բավականին ձգձգվում է, եւ իրենք ասեն կոնկրետ գործողությունների կամ կհեռանան, բոլոր դեպքում 23-24 թվականը այդ հնարավորությունը տալիս է, կամ ուրեմն հեռանում են, կամ ի վերջո որոշում են, եթե ասենք զույգերը երկար ժամանակ միասին են, իրանք կորոշեն, որ արդեն պետք է ապրեն միասին, բայց այստեղ կարծես թե հեռացումները, բաժանությունները մի քիչ ավելի շատ են, միգուցե երկրում, ընդհանուր երկրում տիրող իրավիճակն էլ է ինքը բերում է տրամադրությունը, մարդիկ իրենց ուղղակի կենցաղային վիճակից ելնելով միգուցե մի մասը գնում է, ասենք մի մասը մնում է կամ աշխատանքի հետ կապված, մի խոսքով դա բերում է, ուրեմն տրամադրությունը անպայման չի, որ ընտանիքը քանդվի, սրա մասին չի խոսքը, պարզապես երկրում, աշխարհում տիրող իրավիճակը բերում է դրան, որ կարծես թե ինչ-որ ժամանակ այդպես առանձին են լինում մարդիկ, ուրեմն սա ասացի նոր սկիզբ կբերի, և հնարավոր է, որ ամեն ինչ 180 աստիճանով մարդկանց կյանքում փոխվի, և ընդհանրապես երկրում շատ բաներ կարող են փոխվել, և այստեղ գիտեք ինչ, եթե այստեղ ավելի շատ ակցենտը դրվում է գործողությունների վրա, գործողություններ են հարկավոր անել, և ավելի շատ կարծես թե հիմնական գլոբալ իմաստով վերցրած միայնակ որոշումներ կայացնելը և միայնակ գործելը կամ ավելի ակտիվ լինել գործողության մեջ այս տարբերակը, և այսքան չվախենալ, վստահ լինել և սկսել ամեն ինչ սկզբից, այսպեսի տրամադրություն է ինքը բերում հիմա, սա ընդհանուր նկարագիրներ, այսպես ես հիմա ուզում եմ ներկայացնել դա նշանների համար, այդպես շատ հակիրճ, բայց բանալին էր, այսինքն կասեմ, ոչ թե երկար կխոսեմ, ասենք կարդամ ինտերնետից, այլ պարզապես ձեզ բանալիները կասեմ, թե ով ում ինչ է սպասում, ինչ պիտի անի, ինչ է խորհրդտրվում, բոլոր դեպքերում ես կասեի, որ պետք է ուշադրություն դարձնել, այդպես դուք ուղղակի տարիներ չեք կորցնի և շատ համակարգված կլինի, այս աստրոլոգիան օգնում է, որպեսզի ձեր ճանապարհը երբ անցնում եք լինի շատ համակարգված, ասեմ, որ իմ կյանքը համենայն դեպս մինչ պրոֆեսիոնալ աստրոլոգիա մտնելը առաջ և հետո, ես ասեմ, որ շատ ավելի հեշտ ա, որտեղ ամեն ինչ համակարգված, ինձ համար իր դժվարությունը իր հերթին, որ ինքը շատ վտանգավոր ա, որտեղ եթե սխալվեցիր, գլորվեցիր անդունտը, հետո վերադառնալը շատ դժվար ա լինում, իսկ խելացի պիտի մոտենաս այս հարցին, բայց մեծ հաշվով դու ուրեմն կարողանում ես համակարգել և ժամանակ չկորցնել, ուղղակի շատ ինքը այդպես ճիշտ օգտագործել նպատակային և
Բառը մոռացա, ինչև է։ Այսպես, հիմա ես սկսեմ խոհերից, որովհետև հենց իրենց է վերաբերում, իրենցից է սկսվում ամեն ինչ սկզբից, և տեսնենք ինչ է սպասում խոհերին։ Ես ասեմ հետևյալը սիրելի խոհեր, որ դուք ակցենտը պետք է դնեք ձեզ վրա այստեղ, դա անպայման չէ, որ հիմա սկսված լինի, ես արդեն ասացի, հնարավոր է, որ 1-2-3 ամիս ընթոփ արդեն ձեզ մոտ սկսված, այսինքն բոլորի մոտ փոփոխությունները իրենք զգան անպայման, և ձեզ մոտ այստեղ տալիս է բաժանություն սիրած անձնավորությունից, ուրեմն ընտանիքի մասին կարող է լինել, պարտներից, ասենք եթե միասին համագործակցում էիք, ուրեմն հեռանաք և հասկանաք, որ դուք պետք է առանձին աշխատեք, այ այսպիսի իրադարձություններ կլինեն, դուք ուրեմն հույսը դնում եք ձեզ վրա, ղեկը ձեր ձեռքին է, և դուք ինքներդ դուք եք, այսպես ասած, մեքենավարելու, ոնց որ ես նախորդ անգամ այդպիսի համատություն արեցի, ձեր ձեռքում է, և դուք պիտի լինեք ուշադրության կենտրոնում, և եթե ձեր կյանքից ինչ-որ մեկը գնացել է կամ դեռևս կհեռանա ձեր կյանքից, ձեր պարտները կամ անձնական կյանքում, ուրեմն թողեք թող հեռանա, և հանգիստ թողեք, ու արդեն 24 թվականի միջև ավարտը, դուք միգուցե ձեր մտածեք ավելի ճիշտ ձեր հետագա անելիքների մասին, և այսպես ավելի ճիշտ կլինի, երբ միայնակ ես մնում, վերցնում ես ամբողջը քո ուսերի վրա, ավելի ճիշտ ես գնահատում թերևս, և ավելի պատասխանատվություն ես, շատ ավելի այդպես պատասխանատվություն ես զգում ոչ միայն քո, նաև մյուսների հանդեպ։ Հիմա հաջորդը ուզում եմ անդրադառնալ ցուլերին։ Սիրելի ցուլեր, ձեզ խորհուրդ է տրվում, գիտեք, այնպիսի տպավորություն է, որ ցուլերը ասցենդենտով ցուլերը, այստեղ հիմնականում ասցենդենտն է շատ դեպքերում աշխատում, ավելի ցայտուն լսում եք ասցենդենտի նշանը և արևի նշանը, գիտեք, շատ կարևոր է, որպեսզի ինձ շատ են հարցնում, ինչպես կարող ենք իմանալ ասցենդենտի նշանը, դուք պետք է իմանաք ձեր ծննդյան ճշգրիտ ժամը, դրանով է պայմանավորված, եթե դա կիմանաք, ուրեմն կարող եմ ձեզ այսպիսի օգնել ձեզ, եթե չգիտեք ձեր արևը քանի աշճան է, որ նշանում է հատկապես նրանք, ովքեր ծնվել են, ասենք 21, 22, 23 այդ սահմանին, և կարող է նշան փոխվել հատկապես ժամով պայմանավորված, գիտեք ձեր ճշգրիտ ժամը, կարող եք ասել ինձ օրը, ժամը, օրը, ամիսը, ես ինձ համար դժվար չի կնայեմ, ես ձեզ կասեմ, թե ձեր արևը ինչ աստիճանը, ինչ նշանում է, և ձեր ասցենդենտի նշանը որն է, բայց դուք պետք է իմանաք ձեր ճշգրիտ ժամը, եթե չիմացաք, ուրեմն պետք է դա հաշվարկվի, սա ուրեմն ձեզ ասեմ, և ամենակարևորը կոմենտներում մի գրեք ձեր անձնական ծննդյան տվյալները, դրա համար գոյությունի հեռախոսը համար, որը գրվում է ուրեմն էկրանին, տեսնում եք, և ուրեմն ունի WhatsApp, ունի Viber, կարող եք այդտեղ գրել, պետք չի ձեր ծննդյան տվյալները այդպես ընդհանրացնել, դե իմ մասին, որ լավ բաներ գրում եք, այդ կարող եք գրել, շնորհակալ եմ, ես առիթից օգտվեմ, իմ շնորհակալությունը հայտնեմ, ես ձեզ շատ սիրում եմ, ու տեսնում եմ, ու մարդիկ իսկապես անկեղծ սիրով դա գրում են, ոչ թե այդպես ձևական է, և իհարկե կան մարդիկ, ովքեր այդպես նպատակային ուղղորդված են եկել, բայց ես դրա մասին վերջում կխոսամ, հիմա լավի մասին խոսանք, չշեղվենք, այսպես, այնպես որ կարող է գրել, ուրեմն WhatsApp, Viber, ես ձեզ ոչ այդ նույն պահին, օրերի ընթացքում, քան որ շատ ծանրաբեռնված եմ, ես ձեզ ուրեմն կգրեմ, կնայեմ և կպատասխանեմ ձեր հարցին, և հիմա ուրեմն կանգառնենք ցուլերի վրա, ասցենդենտով ցուլեր, հա, նորից արևի նշան և ասցենդենտ, այդ երկուսը միացրեք, ես հետո վերջում մի օրինակ կբերեմ, որպեսզի ձեզ համար հասկանալի լինի, ոնց եք դա անցկալելու։ Հիմա ցուլերի համար ասեմ, որ եթե ցուլերը շատ այդպես միգուցե աշխատել են, շատ ծանրաբեռնված, հոգնած, հիմա ոմանք կձգտեն այդպես առանձնանալ, հանգստանալ, կամ միգուցե այնպիսի իրադարձություններ կլինեն, որ իրենք կձգտեն միայնության, միգուցե այդպես իրենք ավելի լավ կարող են զգալ, և կհավաքեն իրենց մտքերը, կամբողջացնեն, և իհարկե այստեղ արտերկրի թեման ևս առկա է, ոմանք կքննարկեն, կհասկանան, որ պետք է գնան արտերկիր, գիտեք, այստեղ
հնարավոր է, որ ոմանք զբաղվեն իրենց առողջականով, ասենք որոշեն հիվանդանոցում ինչ-որ ժամանակ այդպես կարելի անցկացնել և բուժվել, բուժումներ ստանալ, կամ թեկուզ տանը այդպես կարող է լինել, ուրիշ վատ բաներ չասեմ, սիրելի ցուլեր, այնպես որ դուք կխորեք Աստծուն ձեռնտով, ցուլեր կխորեք ու կորոշեք, որ ուրեմն ավելի լավ է հանգստանալ, բուժվել եւ այլն եւ այլն, ու այդպես ոմանք միգուցե գիր գրեն, սա եւս հնարավոր է ինչ-որ աշխատության վրա, հա, զբաղվեն այդ գործերով, շատ հետաքրքիր թեմայի վրա աշխատեն, այսպիսի բաները սպասում, ցոլերը բոլոր դեպքերում երկմտելու, ինչ-որ նոր որոշումներ կայացնելու շեմին են իրենք կանգնած, որտև իրենց կյանքում կլինեն փոփոխությունները և ինքնին իրենք դրա մասին կմտածեն։ Այժմ անցնենք երկվորյակներին։ Երկվորյակների դեպքում իրենց համար հասարակական կյանքը որքան էլ իրենք ուզենան ընտանիքին, երեխաներին, իրենց սիրած էակին ժամանակ տրամադրել, այստեղ ուզեն թե չուզեն, իրենք ավելի շատ հասարակական կյանքով են ապրելու, իրենց գաղափարակիցների հետ են շփվելու, միգուցե ինչ-որ մի թեմա լինի, որ իրենց կմիացնի իր գաղափարակիցների հետ, կամ ինչ-որ նոր գործ կուզենան սկսել, նոր պրոյեկտ, և իրենք պետք է հավաքվեն իրենք գաղափարակիցներով և դա կյանքի կոչեն։ Այստեղ ասեմ նաև, որ դուք կարող եք online, եթե ուզում եք դասավանդել online դասավանդման, այդ մինչև տարվա վերջ 24 թվականի վերջը այդ թեման կարող եք ակտիվացնել, կամ միգուցե ուզում եք դասեր վերցնել online, ասենք արտերկրից, կամ ընդհանրապես online, ինչի ոչ, դա ուրեմն կարող եք ակտիվացնել, եւ ավաղ միշտ կստացվի այնպես, որ ընկերներին ավելի շատ ժամանակ կտրամադրեք, քան ուրեմն երեխաներին, եթե այդպես է պահանջում, հիմա դուք զբաղվեք ուրեմն այդ գործերով, ոչինչ, հետո կգա ժամանակը կզբաղվեք երեխաներով։ Անցնենք առաջ խեցգետինների մասին, ասցինձենտով խեցգետիններ, արևի նշանով, ինչ է սպասում խեցգետիներին, իրենք անհանգստացած են իրենց կարիերայով, գիտեք ոմանք հնարավոր է, հատկապես որ էներգիան կուտակված այդ առանցքում, դա իրենց անհանգստացնում է, ինչ է լինելու իրենց կարիերան, միգուցե ոմանք ինչ-որ բաց թողումներ են, ասենք ունեցել, կատարվել են իրենց կյանքում իրադարձություններ, ու իրենք իրենց մի պականգի առել նպատակները կամ աշխատանքը, կարիերան չեն կարողացել կենտրոնանալ իրենց կարիերայի վրա, որտեղ միտքը այլ տեղ է եղել, չեն կարողացել կենտրոնանալ, այսպես կարող եմ ասել, և հիմա միգուցե իրենք այդ թեման կբարձրացնեն, կկենտրոնանան դրա վրա, և այստեղ ընտանիքի թեման կարծես թե կմիախառվի, ընտանիքն է կարևոր, թե կարիերան, ես կարծում եմ այս դեպքում ձեզ ասցենդենտով ուրեմն խեցգետիններ ձեր կարևորում է կարիերայի թեման, այնպես որ պետք է ուշադրություն դարձնեք կարիերային, եթե ամբողջությամբ կողվեք ընտանեկան թեմաների մեջ, կկորցնեք ձեր աշխատանքը, այսպիսի բաներ կամ ամեն դեպքում տեզերքը ձեզ հուշում է, որ դուք պետք է զբաղվեք ձեր կարիերայով։ Հաջորդը, առյուծներին, ինչ է պահանջվում առյուծներից, առյուծների մոտ կակտիվանա, այստեղ իրենց մոտ արտերկրի թեման է, արտերկրի թեման է կամ հայրենիքի թեման է, նրանք ովքեր այն ասցինձենտով առյուծները եւս եւ ընդհանրապես արևի նշանով առյուծները, նրանք է ովքեր ուզում են ուրեմն ընդունվել բուհ, միանշանակ դա ձեզ կհաջողվի, եթե ուզում եք գնաք արտերկրի կհաջողվի, վերադառնալ, ասացի դա եւս, եթե արտերկրի հետ է կապված կամ հայրենիքի հետ է կապված, ապա այդ թեմաները ձեզ մոտ կհաջողվեն, դուք դա կիրականացնեք, և հնարավոր է այստեղ սիրո թեման լինի, երեխաների թեման, ասացի դա կարող է լինել, այնպես որ ակտիվ եղեք, սիրելի առուծներ, և նրանք ովքեր ուզում են, ասացի կարող են մեկնել, իրենց համար դա մեծ հնարավորություն է, մեծ հնարավորություն է ընձեռում, կարծես թե իրենք արդեն պատրաստ են վերադառնալու կամ ասենք մեկնելու, գումարը կա, պայմանավորվածությունը կա, և դա իրենք կարող են իրականացնել, կարող եք դասավանդել, եթե ուզում եք դասավանդել, դա ձեզ մինչև 24 թվականի այդ հնարավորությունը ձեզ ընձեռված է, այնպես որ օգտվեք այդ հնարավորությունից։ Այժմ ներկայացնեմ
կույսերի համար կարող եմ ասել, որ իրենց անհանգստացնում է իրենց ֆինանսների թեման, բայց այն գումարները, որը որ դուք սպասում եք, որ պիտի դες վերադարձնեն, հավանաբար դուք դա կստանաք, բոլոր դեպքերում ժառանգություն կարող է լինել, գումար կարող է լինել, եւ դա անպայման դուք կունենաք։ Գիտեք ինչ, հնարավոր է այսպիսի տարբերակ, եթե ոմանք նույնիսկ աշխատանք էլ չունենան, ապա իրենց անպայման կօգնեն, օգնողներ կգտնվեն, ձեզ գումար կգա, դուք չեք մնա, այսպես ասած, առանց գումարի։ Սա կարող եմ ասել կույսերի մասին, եւ իհարկե անցնենք առաջ եւ ներկայացնեմ կշարքների, կշարքների ինչ պտան են, կշարքների դեպքում ես կարող եմ իրենց խորհուրդ տալ, որ իրենք ճիշտ հակառակը պիտի համագործակցեն, ինչ-որ առումով դա կշարքներին բնորոշ է, որովհետև հատկապես աստծին ձենտով կշարքները իրենք միշտ չեն կարողանում կողմնորոշվել, թե ինչ պիտի անեն, իրենք շատ դժվար են հատկապես ամուսնության որոշումը կայացնում, շատ դժվար, օրինակ գիտեք, հիշեցի Ալեն Դելոնին, ինքը կարիճ էր, իսկ ասցենդենտի նշանը կշերք, հա, այդ հենց կշերքն է տվել այդ գեղեցկությունը, իհարկե իրանոշտել այդ գեղեցկությամբ, այնտեղ որոշ նպաստեր եւս, եւ ինքը գիտեք ինչ դժվարանում էր ամուսնության հարցում, ինքը միշտ կանգնում էր այդ խնդրի առաջ, ասենք սիրելով Ռոմի Շնայդերին, իրանք միասին են եղել եւ ու անընդհատ որ պիտի ամուսնանան, դա չի ստացվել, եւ հետո իհարկե բաժանվեցին, Ռոմի Շնայդերը ամուսնացավ, ունեցավ երկու երեխա, հետո մի երեխային կորցեց, մի խոսքով այդպես չստացվեց ինքը իր կյանքը, ինքը շատ էր սիրում Դելոնին, բայց Դելոնը լքեց իրան, ամուսնացավ մեկ այլ կնոջ հետ, եւ այլն, բանը նրանն է, որ Դելոնը այդպես երբ գալիս էր, սիրում էր կնոջը, բայց երբ պիտի ամուսնանա, շատ դժվարությամբ էր դա անում, եւ նույնիսկ իր այս վերջինը, երբ ինքը ունեցավ երկու երեխա, աղջիկ տղա, ինքը նորից չէր ամուսնացել այդ կնոջ հետ, եւ այդ կինը իհարկե հեռացավ, բաժավեց եւ ամուսնացավ մեկ այլ տղամարդու հետ, այսպիսի բաներ կա, ունի երկու երեխա, բայց չի ամուսնանում, այ հենց դա կշարքն է, որ ասցենդենտի, եթե ասցենդենտի մասին է խոսքը, ասցենդենտի, ասցենդենտով կշարքները այդպես դժվարանում են իրենք այդ հարցում, իսկ սովորաբար կշարքները միշտ փնտրում են ինչ-որ մեկին, որպեսզի իրենք հավասարակ կշարվեն, դա այդպես է, եւ հիմա ինչ կարող եմ խորհուրդ տալ կշարքներին, որ իրենք ավելի շատ մտածեն համագործակցության մասին, այսինքն դա իրենց համար հեշտ չի, բան դժվար չի, իրենք միշտ սովորեն, չէ, ինչ-որ մեկի հետ միշտ երկրորդի կարիք իրենք ունենում են, ու եթե կապվեցին այդ երկրորդի հետ, միջև կյանքի վերջ կապվում են, այսպիսի բան կա, դա լինի ընկեր, լինի կին, այսպիսին է լինում, հատկապես ասացի ասցենդենտով կշարքները, եւ ուրեմն ժամանակն է, որպեսզի դուք ավելի շատ համագործակցեք, որովհետեւ եթե կորցնեք բիզնեսը ինչ-որ ձևով կամ դուք տեղափոխվեք այլ տեղալ երկիր, գոնե կարող է ձեր բիզնեսը չկորչել, սա ուրեմն խորհուրդ տամ կշարքներին, որ իրենց բիզնեսում ուրեմն կամ ուրեմն շատ կշարքներ ի վերջո ինչի խոսացի ամուսնության մասին, որ կարողանան այդ քայլը անեն եւ ամուսնանան, իրենց համար շատ լավ ժամանակահատված ամուսնության, այնպես որ ժամանակ մի կորցրեք, սիրելի կշարքներ, ու ամուսնացեք, ահա։ Հիմա կարիճներին անդրադառնամ, ասցենդենտով կարիճներ, արևի նշանով կարիճներ, ես ձեզ խորհուրդ կտայի, որպեսզի դուք զբաղվեք ձեր առողջությամբ, որովհետև հնարավոր են շատ գումար վաստակելու այդ ցանկությունից, կարիճները կարող են վտանգել իրենց առողջությունը, բոլոր դեպքերում ձեզ համար դուք ունենաք շատ աշխատանք, ինչ եմ ասում, զբաղվել առողջությամբ ձեր ֆիզիկականով, որպեսզի աշխատանքը շատ կլինի, ես կարծում եմ, եւ դուք ունենաք շատ աշխատանք, դա էլ հենց կբերի այդ հյուսվածությունը, դրա համար պետք է հետևեք ձեր ուրեմն սննդակարգին, ձեր ֆիզիկական վիճակին, բայց ասեմ, որ ուրեմն դուք բավականին ակտիվ կլինեք եւ աշխատանք ունենաք, առանց աշխատանքի ուրեմն չեք մնա, այս սա կարող եմ ասել, սիրելի կարիճներ, որ հնարավոր է, որ շատ կարիճներ արդեն զբաղվում են, արդեն սկսել են իրենց առողջությամբ զբաղվել,
այնպես որ հատկապես որ իրենց թեման կավարտվի մինչև տարվա վերջ, այսինքն ոմանց մոտ, եթե առողջական վիճակն է, ոմանց մոտ անձնական ինչ վիճակ որ կա, դա մինչև տարվա վերջ կավարտվի, պարզապես ուշադիր եղեք, որպեսզի բարդություններ չլինեն, սրացումներ չլինեն։ Այնուհետև անդրադառնամ աղեղնավորներին, աղեղնավորների դեպքում այստեղ երեխաների թեման է, սիրած անձնավորության թեման է, որ կարծես թե աղեղնավորներին խորհուրդ է տրվում զբաղվել իրենց երեխայով, ասենք եթե ձեր երեխան ուսման հարցով երեխաների պիտի ընդունվի բու կամ որևիցե ուսումնական հաստատություն ձեզանից պահանջում է, որպեսզի դուք զբաղվեք ձեր երեխաներով մինչև համենայն դեպս տարվա վերջ, 24 թվականի վերջը պիտի զբաղվեք դուք այդ գործերով, անպայման ուշադրությունը ձեր ուշադրության կենտրոնը պիտի լինեն երեխաները, նրանք ովքեր ուզում են զբաղվեն ու կունենան երեխաներ, ցանկանում են անպայման կունենան, և սիրո թեման է, սիրած անձնավորության թեման է, դա կլինի նաև շատ աղեղնավորների համար իրենց ուշադրության կենտրոնում, և իհարկե իրենց բիզնեսը, իրենց աշխատանքը, այնպես որ շատ սերեր կլինեն, ովքեր դեռ չեն ամուսնացել, իրենց կտրվի սեր, կունենակ երեխաներ, այսինքն լավ բան է ձեզ համար, սիրելի աղեղնավորներ։ Այժմ այդ ձեղջյուրների մասին, այդ ձեղջյուրների դեպքում իրենց խորհուրդ է տրվում ամբողջովին ընկղմվել ընտանեկան թեմայի մեջ, եթե ինչ-որ նոր տուն ունեք կառուցելու ու զբաղվեք ձեր տան հարցերով կամ օֆիս եք կառուցում կամ որևիցե ինչ-որ այդպես շենք կառուցում եք կամ ասենք ամառանոց, ինչև է, հասկանալի է, այդ ամենը, որ կարող եք զբաղվել դրանով, վերանորոգումով կարող եք զբաղվել, կարող եք մեկ այլ գույք ձեռք բերել, ավտոմեքենակ, ավտոտնակ եւ այլն, եւ այլն, ձեզ բազում այդպես հնարավորություններ են ձեռվում, այստեղ նաեւ կարող է արտերկրի հայրենիքի թեման եւս լինել, ահա, կարող եք դա եւս իրականացնել, բոլոր դեպքերում տան թեման միգուցե աշխատանքը տանից արվի կամ այդ աշխատանքը վերաբերվի ընտանիքի տանը կամ ձեր աշխատանքը տանից արվի, այսպես եւս հնարավոր է, սիրելի այդ ձեղջյուրներ։ Այժմ անդրադառնամ ջրհոսներին, սիրելի ջրհոսներ, ձեր դեպքում այստեղ գիտեք ինչ, արտերկիր գնալ, եթե նրանք ովքեր ուզում են գնալ արտերկիր, ասենք այս պահին տեղափոխվել, մինչև 24 թվականը մի քիչ դժվարություններ կարող են առաջանալ, կամ եթե նույնիսկ դու գնաք, այնտեղ հաջողություններ չեք ունենա, մեծաշով այդքան խորուրդ չէ դա, որ դու գնայիք արտերկիր, որովհետև այստեղ ինչ-որ հարցեր կա, որ դուք դեռևս չեք ավարտել, այսինքն միգուցե ձեզ պետք լինի գոնե որոշակի ինչ-որ գոնե ցածր մակարդակով լեզվին տիրապետել կամ ասենք ինչ-որ տեխնիկայի տիրապետել կամ ոմանք այս թեմաներ կլին, որ դուք պետք է ավարտեք, հետո նոր կարողանաք մեկնել, շատերը այստեղ հնարավոր է գիտեք ինչ առևտրով որոշեն, առևտրով զբաղվել կամ բիզնեսով, դա էլ կարող է լինել, առևտրով զբաղվել, դա իրենց կհաջողվի, կամ ասենք դպրոցում դասավանդել, ավտոմեքենա գնել, այդ ամենը, սիրելի ջրոսներ, ինչ խոսք ձեզ կհաջողվի, ահա, բոլոր դեպքերում հնարավոր է ինչ-որ մի տեղ վերցնել, որտեղ դու կարողանաք իրականացնել ձեր բիզնեսը, սա եւս կարող է ուրեմն աշխատել։ Ձկների համար, ձկներին ասեմ հետեւյալը, սիրելի ձկներ, ձեզ մոտ ֆինանսական հարցերն են, ես կարծում եմ այստեղ ձկների առջև դրված է հետևյալ խնդիրը, որ դուք կարող եք բարձրացնել ձեր լավ աշխատանքի դեպքում, խելացի աշխատանքի դեպքում, իսկ Սատուրնը դրան օգնում է, որպեսզի դուք շատ աշխատեք, դուք կարող եք բարձրացնել ձեր ինքնագնահատականը, և ինքները ձեր վրա հույս դնեք, դուք եք գումար աշխատելու, մի սպասեք, որ ձեզ ուրեմն գումար պետք է տան, և ցանկալի է, որ դուք հենց ինքներդ, գիտեք ինչ, այս դեպքում լավ չի գումար վերցնելը,
այսպես խորհուրդ կարող եմ, այսպեսի խորհուրդ կարող եմ ձեզ տալ, շատ կարևոր է, երբ դուք եք աշխատում, ակցենտը դրեք ըմբոստի վրա, որ դուք պետք է գումարը աշխատեք եւ ոչ թե վերցնեք կամ սպասեք, որ ձեզ ինչ որ գումարային հարցերով ձեզ օգնեն, եւ ասեմ, որ բանկերի հետ պետք չգործ ունենալ, սիրելի ձկներ, վարկերի, բանկերի պարտք չենք տալիս, գումար պարտք չենք տալիս, բոլոր դեպքում այդ հարցերում լինում ենք, ֆինանսերի հարցում լինում ենք զգուշ։ Այսքանը փաստորեն ձկներով ավարտեցինք, ես ինչպես որ խոստացել էի, հիմա օրինակ կբերեմ, որևիցե օրինակ, ասենք ձկներով, քանի որ ավարտեցինք, ձկներով կամ ավելի ճիշտ կլինի, գիտեք ինչ, մի ավելի կարևոր բանի մասին եմ ուզում ասել, լինում են, օրինակ ինձ դիմում են, շատ-շատ են բնականաբար այդ դեպքերը, ասենք տեսեք հակադիր նշաններ են, արևը գտնվում, ասենք խոսքի օրինակ, քան որ էներգիան կենտրոնացած այդ 4 նշաններում, խեցգետին, այդտեղ ջուր, խոյ եւ ուրեմն կշերք, ես համար այդ նշաններին կանդրադառնամ ներողություն, հիմա մենք նայենք, ասենք արևը գտնում է այդտեղ ջուրի նշանում, հակադիր նշանը խեցգետինն է, արևը այնտեղ ասցինդենտը խեցգետինն է, հասկանում եք ինչքան դժվար է, հիմա ասենք ինչ է այդտեղ ջուների համար, իրանք ուշադրություն պետք է դարձնեին տանը, տան թեմաներ, ընտանիքի թեմաներ, նոր գույք ձեռք բերել եւ այլն, եւ այլն նման թեմաներ, այսինքն ամբողջ ուշադրությունը անշարժ գույքի վրա, տան, ընտանիքի կամ արտերկրի հայրենիք այդ թեմայի վրա պետք է կենտրոնացված լինի, բայց հիմա մենք նայում ենք խեցգետին էլ ասում է, որ ասցենդենտը խեցգետին, ասում որ դու քո կարիերային պետք է ուշադրություն դարձնես, եւ տվյալ անձը, ում արևը եւ ասցենդենտի նշանը հակադիր նշաններ, շատ դժվար է իրենց համար, այդ մարդկանց համար ընդհանրապես հոգեպես միշտ ոնց որ իրենք պայքարի մեջ լինեն, իրենց համար շատ դժվար է, որտեւ արևը նայեն կողմա տանում, ուրեմն ասցենդենտի նշանը էս կողմա տանում, ու դու ոնց որ չկարողանաս ամբողջանալ, այսպեսի զգացողությունը առաջանում, ու հիմա ինչ պետք է անի, ասենք տվյալ անձը արևի նշանով այդեղ ջուրը, որի ասցենդենտի նշանը խեցգետին, հիմա խեցգետինն էլ ասում է, դու պետք է կարիերայից զբաղվես, տան գործերը, բան եւ այլն, այդ ամեն ինչը թողես, տան թեման, ընտանիքի թեման թողես ու գնաս քո կարիերայի ետևից, հա, այ եթե մենք ունենում ենք այսպիսի դեպք, ես ուղղակի բացառիկ դեպքերի վրա կանգառնեմ, այս դեպքում ստացվում է այսպես, որ դու ընտանիքի թեման, ընտանիքի տան այդ թեման պետք է դառնա քո համար, դարձնես քո համար կարիերա, քո նպատակը, այսինքն այդտեղ կամ ընտանիքի անդամների հետ ինչ որ բիզնես անես, կամ ասենք այդտեղ լինի բիզնեսը, այդտեղ աշխատեք, հա, ընտանիքի անդամները, թե կուսենց տանը ինչ որ բիզնես եք բացում, այդտեղ աշխատում եք, կամ այդպիսի ուրիշ մի տեղ եք էլի տան ընտանիքի անդամներով ինչ որ մի նոր բան եք կառուցում, ձեր մի խոսքով նպատակ այս դեպքում այս ձևով կարող եք անել, սա բարդ իրավիճակա, դրա համար եմ սա ներկայացնում, որովհետև արդեն մյուսների համար ես դա ասեցի, իսկ եթե ասենք խոսքի ձկան նշան, ասենք դու արևի նշանով ձուկ եք, արևի նշանով ձուկ եք, ասցենդենտի նշանը խոսքի օրինակ երկվորյակ եք, հա, այս դեպքում ուրեմն ինչա ձեզանից պահանջվում, ձեզանից պահանջում է հետևյալը, որ դուք այստեղ ուրեմն ուշադրություն եք դարձում, այստեղ երկու բան աշխատում, ֆինանսներն են, հա, ֆինանսներն են, այսինքն դուք ֆինանսներ, միգուցե ձեր գաղափարակիցների հետ բոլորը հավաքվեք, ֆինանսներ ներդնեք ինչ որ մի գործի համար, այսպես աշխատում, եթե արևի նշանը ուրեմն ձուկ է, ասցենդենտի նշանը երկվորյակ է, հասկացաք ինչպես է դա աշխատում, միացնում եք ուրեմն այն ինչ որ ասել եմ, արևի նշանը եւ ասցենդենտի նշանը, այսինքն գաղափարակիցներով ինչ որ մի պրոյեկտի վրա աշխատում եք, գումար եք ներդնում եւ ստանում եք արդյունք, սա էլ այսպես ես ձեզ ներկայացրեցի, որպեսզի դուք ուրեմն հասկանաք, թե ինչպես է, ինչպես կարելի աշխատել, ինչպես կարելի է այդ երկուսը միացնել, ահա ես դա միացեցի, որպեսզի դուք պատկերացնեք։